Հանրությանը հետաքրքրում է մեկ բան։ Պաշտպանության նախարար լինելով պարոն Օհանյանը ո՞նց է կարողացել այդքան ունեցվածքի տեր դառնալ։ Ունեցվածքի մասին կոնկրետ։ Դուք հիմա մանիպուլացնում եք։ Գլխավոր դատախազությունը հստակ նշում է։ Կոնկրետ Վաղնի թաղամասի բնակարանի մասին։ Սվեց, ո՞ր թաղամասը, Տիկին ջան։ Որ թաղամասը ես գլխավոր դատախազության պաշտոնական հաղորդում որ կոնկրետ հիմա ասում ենք մարդը ես կարող եմ պաշտոնական հաղորդել ձեզ նորից ասում եմ խնդրում եմ քաղաքական շոուներ մի կազմակերպեք հանրությունը երբևիցե Սերան Օհանյանը Վահագնի թաղամասի տվյալ հասցեում չի բնակվել չի բնակվում եւ չի բնակվելու այդ հասցեի ներկայացուցիչը քաղաքական նպատակներով մանիպուլացրել են կեղծել են, որ դա պատկանում է Սերան Օհանյանին։ Բազմիցս եւ ես եւ Սերան Մուշեղովիչը ասել ենք դա մեզ չի պատկանում։ Ասել են ոչ դա ձերնա։ Ասել ենք ցույց տվեք, եկեք գնանք հիմա մեր տուն։ Ես մեծ հաճույքով ձեզ հրավիրում եմ բոլորիդ, այդ թվում դատախազության ներկայացուցիչներին, գնանք միասին մեր տուն, սուրճ խմելու, եթե սոված եք, հաց ուտելու եւ տեսեք մենք այդ հասցեին բնակվում ենք թե չէ։ Երբ այդ հասցեին անմարդաբնակա, այդ շենքը կառուցել է այս մարդը, այ մարդը, որի անունը Ժակ Ֆովո, որը եղել այնտեղ տեխնիկական բաներ կա, որովհետև իմ քույրիկի աղջիկն է։ Երևում կարծում եմ ենթադրել են սկզբում։ Օկեյ, ենթադրել են, բայց երբ որ պարզաբանում են պահանջել, ինչի՞ չի հարգվել, ասենք Սերան Օհանյանի, մեծարգո Սերան Օհանյանի խոսքը, նրա տիկնոջ խոսքը, կամ մենք այդտեղ չենք ապրում։ Ինչպես կարելի է մանիպուլացնել տասնյակ, այսպես ասած, հոդվածներ գրել, հերուրանքներ տարածել։ Այսինքն Տիկին Օհանյան, որքանով հասկացա ձեր պատասխանից, դուք պետությանը որևէ բան չունեք տալու։ Ըստ էության այնինչ որ գլխավոր դատախազությունը, բան դուք որևէ բան չունեք։ Ո՞, երբևիցե մենք ոչ այնինչ ունեցվածք որ ունեք, դա օրինական ճանապարհով է։ Որ կոնկրետ, ես ունեմ իմ անունով գրանցված ջիպ մեքենա, ես որքան հասկացա, կալանապարհով եք ձեր բերել, ձեր թույլտվության, բոլորն ասում են պաշտոնյայի կինեք եղել, այդ ինչ աշխատավարձ է։ Լինելուց առաջ Ռուզանա Գուրգենի Խաչատրյան և իմ կենսագրության մեջ գրվում է ամուսինը Սերան Օհանյան։ Ռուզանա Գուրգենի Խաչատրյանը կրթություն է ստացել Հայաստանի Հանրապետությունում, իր ընտանիքում 3 բժիշկ են դաստիարակվել։ Ես իմ կրթությունը հետագայում շարունակել եմ Ֆրանսիայում, Ֆրանսիայի Փարիզի 7 համալսարանում ես գիտական աստիճան եմ ստացել։ Ես ատամնաբույժ եմ աշխատել երկար տարիներ։ Ես ունեմ փաստաթղթեր, որով երևում է և իմ ունացվածքը, և մորս ունեցվածքը։ Իմ քույրիկը շատ մեծ, ասենք, հնարավորություններ ունի նաև արտերկրում, ուրեմն դա Սերան Օհանյանի Ի՞նչ օգնությամբ են դուք մեքենան ձեր բերել։ Երբևիցե, ինչու՞ պետք է իմ ինձ երբևիցե դրախտիկը Սևանա լճի շուրջը առաջացած, ուրեմն այդ մանիպուլյացիաները դրանք թող պարզեն, որը որից հետո է։ Ձեզ մի հարց եմ ուզում, ուղղակի ներեգություն, ոչ, դա իմը չի։ Այսինքն որևէ բանը ձեր չի վերագրում են ձեզ Տիկին Օհանյան ջան, ի՞նչ են ուզում ձեզանից այդ դեպքում։ Ես ձեզ հիմա ասեմ, ուրեմն խորհրդային միության փլուզումից հետո խորհրդային բոլոր պետությունները հայտնվեցին յուրահատուկ իրավիճակում։ Եվ ոչ միայն Հայաստանը, այդ թվում նաև Ռուսաստանը ամեն տեսակի հարաբերություններ առաջացել են, մարդիկ ինչ որ բաներ ձեռք են բերել, ինչ որ բաներ վաճառել են, այսօր միայն քաղաքական նպատակներով ինձ ես ուզում եմ ասեմ, որ ազգային ժողովի ամբիոնը նվաճած Վահագ Ալեքսանյան անունով մի անձնավորություն, որի կենսագրությունը ես երկար ուսումնասիրեցի, տեսա ծնվել է 1994 թվականին Իջևանում։ Նորից թերթեցի, որ տեսնեմ ով է այդ անձնավորությունը, բավական անթատ ինձ անդրադառնում է, այլևս որևէ ակնհայտ կարևոր թիվ, ինչ որ առաքելություն ինքը չունի։ Ինքը ծնվել է ընդամենը 1994 թվականին Իջևանում, ենել անկախ իր կամքից, անկախ հանգամանքներում։ Սույն պարոնը հայտարարում է, որ ես ունեմ 98,000 անուն, նա ինչ է ասում, ասում է կլաչը, կլաչը, այդ երիտասարդին մոդայից հասկացող, ինքը գիտի կլաչը ինչա։ Բոլորին հետաքրքրել է Տիկին Օհանյան ջան, վեր հանդեր։ Կներեք, դուք կին եք, կլաչ փոքրիկ պայուսակա, բայց ցույց են տալիս մի պայուսակ, որը կլաչ չի։ Դա բավական մեծ պայուսակա եւ ես միշտ մեծ պայուսակ 98,000 դոլար անոց կլաչ։ Ցույց տվեք, ես կլաչ դա չի։ Դա պայուսակա։ Դուք կարող եք Երևան քաղաքի բոլոր տեղերից այս պրինտերով ջինսեր ձեռք բերել եւ տարբեր բաներ։ Հիմա դա չի կարեւոր, եկեք ես ձեզ ասեմ։ 98,000 դա ենթադրել է պարոն Ալեքսանյանը քաղաքական ամբիոնը իր բամբասանքների օգտագործելով, իբրե բամբասանքների ակունք օգտագործել ցանկանալով, նա ասում է, որ Սերան Օհանյանի կինը 98,000 դոլարանոց պայուսակ ունի։
Ենթադրելի է, չէ՞, որ ես դա ձեռք բերեցի Սերան Օհանյանի պաշտոնավարման ժամանակ։ Համաձայն եք ինձ հետ։ Դա 2008 թվականից մինչև 2016 թվականներ։ Ուրեմն հարց առաջին պահանջ այն։ Թույլ տվեք։ Թույլ տվեք։ Երբ այդ ընթացքում ես դուք երբևիցե դրսում ճամփորդել եք, քյաշ դուք կարող եք 98000 ոչ։ Ենթադրվում է, որ ես ունեի կրեդիտ քարտ, որ առա։ Ես ձեզ ավելին ասեմ, այդպիսի թանկարժեք պայուսակները համարակալված են։ Եվ թող պարոն Վահագ Ալեքսյանյանը ծնված 1994 թվականին քաղաք Իջևան։ Ինչ ինֆորմացիա է տիրապետում, որ քաղաքից, երբ, որ թվականին եւ այդ օրդերը ցույց տա, որ Ռուզանա Խաչատրյանը ձեռք բերեց։ Ես ձեզ տալիս եմ, դա վրա ինքը նման է Հերմեսին, կաշվից պայուսակա։ Չեմ կարծում անգամ այդքան 1000 դրամ արժի։ Ես ձեզ տալիս եմ, հարգելիներս, այդ պայուսակը տալիս եմ ձեզ, տանում եք մասնագետների մոտ և ճշտում եք նրա արժեքը, մաքսիմում ինչքան կարող է, և նվիրում եմ Վահագ Ալեքսյանյանի մորը, որ այդպեսի տղայա դաստիրակել, որովհետև Սերան Օհանյանն է քաղաքականության մեջ, եթե բան ունեն ասելու, իրեն կարող են Սերան Օհանյանին ասել, դա տրադիցիա է դարել այդ, չեմ ուզում ուղակի եթերով բարեր ասեմ, այդ անձնակազմի մոտ անընդհատ պարբերաբար անդրադառնում են ինձ, հարգելիներս։ Միչև Սերան, դուք կարող եք ինձ հետ գայք, ասեք, գիտեք Տիկեն Օհանյան, ուզում ենք ձեզ հետ հանդիպենք, ուզում ենք ձեզ հարցեր տանք, ձեր անցած ճանապարհի, ձեր կրթության, արդյոք ունեիք դուք հնարավորություններ կամ ոչ, հասկանում եք, և դրանից հետո, երբ որ դատախազը ընդամենը իր հայտարարությունները, ինքը իբրև մեղադրական եզրակացություն ներկայացնում է հանրությանը, հիմա ես ձեզ ասեմ մի հատ շատ հետաքրքիր բան, երբ որ այդ գործը քննվում էր, Անդրանիկ Քոչարյան անունով մի այլ Վահագ Ալեքսյանյան գնում է մեդիա լաբեր, մեդիա, չեմ հիշում, ինչ-որ մի բան, և ասում է, հիմա ես մի հատ անուն կասեմ, ասում է, և գեներալ կնգնի աթորից, և ինքը տալիս է այդ գույքի սեփականատեր Ժակ Ֆովոյի անունը, որը դիվանագետ է, շատ հարգելի մարդ, նորմալ անձնավորություն։ Հիմա մենք ինչ անեինք, մենք փորձել ենք շատ հեռու մնալ և այդ նյութը չհասցնել պարոն Ֆովոյին, որովհետև մտածել ենք, որ պետք չի, իրենք օգտագործում են այն փաստը, որ մենք ճանաչում ենք, ասենք այդ մարդուն, ես Ֆրանսիայի դեսպանատան բժիշկն եմ եղել երկար տարիներ, բացի Ժակ Ֆովոյի ճանաչում եմ շատ դեսպաններ, շատ աշխատակիցներ, աշխատակցուհիներ, ես բոլորին ճանաչում եմ, բայց փոխկապակցված բառը, դատախազության փոխկողը, դա այլ իրավական տերմինա, և իրանք չեն կարող դա օգտագործել։ Նրանք ենթադրել են, որ դա ֆիկտիվ անուն է, և այդ մարդը գոյություն չունի, հասկանում եք, և փորձել են դա շահարկեն, ու ամենացավալին կարմը նրանում, առ այսօր ես ինչու ձեզ մի քիչ զգայական բան արեցի, որովհետև դա շահարկվել է, շահարկվում է, չի շահարկվի, որովհետև արդեն այլ հանգամանքներ ավել առաջացան, որովհետև այդ մարդը ինքը կպահանջի, պատիվ կպահանջի, և վերջո ինչքան կարելի այդ մարդու գույքը ցուցադրել, դա մարդու քաղաքացու իրավունքների, հասկանում եք, 2000 թվականին ինքը ինձ հարցրել է, ասում է, ես երբ որ 2000 թվականին նոր Մարաշում սեփական տուն կառուցեցի, և կա այդ բոլոր փաստաթղթերը, ինձ բացի օգնելուց ոչ ոք չի խանգարել, ասեց։ Կինոանյան ջան, դուք հիմա 98000 դոլարանոց կլաթ չունեք։ Ունեմ, այս իրելիս։ Աշխատությամբ կլաթ չունեք, որ ասում եք մի քանի հազար։ Ես դուք կին եք, չէ՞, եկեք մեր տուն, եկեք ցույց տամ ձեզ, դուք եթե տարեք գնահատեք, դուք ժամանակակից մարդ եք, և դուք կտեսնեք դա, ես ձեզ տամ տարեք գնահատեք։ Ես ձեզ տամ այդ նյութը, այդ առարկան, խնդրու առարկան տանեմ, Սերան Օհանյանի նման ճանապարհ անցած մարդուն։ Այդպեսի հավատում եք ինքս քիչ դասում, այդ ինչ են ասում, կլաչն ի՞նչ է։ Պետությանը որևէ գույք չունեք վերադարձնելու Տիկին Օհանյանին։ Այդ ի՞նչ կլաչը, տալիս եմ Վահագ Ալեքսյանյանին ես այդ, թող տանի, իրան շատ կսազի։ Ես ուղակի ուզում եմ, երբեք չէի ուզի ես անդրադառնամ այդ անձնավորությանը, ուղակի որպես բժիշկ իրեն խորհուրդ կտամ, թող հետևի իր առողջությանը, ճարպակալվում է ինքը, իսկ դրա ժամանակ ճարպակալվում են բոլոր օրգանները, այդ թվում նաև ուղեղը, չի կարելի ազգային ժողովի ամբիոնը օգտագործել նման ցածր կարգի, հասկանում եք, կիսաբաց լուսամուտների վերածել, չի կարելի այդպիսի բաներ անել, ինչ շահուն ես, ենթադրենք դու ասում ես, ոչ մեկ էլ չի հավատում, նախ ես ձեզ մի բան ասեմ, դուք հավատում եք, որ այդ ինչ գումարներ մենք ունենք, որ ես այդպիսի պայուսակներ եմ գնում, այսինքն դա այդպիսի պատկերացում ստեղծելու նպատակն է, ինչի համար,
ինչի համար ես իրանից հաշիվ պետք է պահանջեմ ու կգա ժամանակ այդ խունտան այդ ընդամենը իրանք 70 քանի հոգի են իրանք շատ չեն դրանից առաջ դրանք բոլորը դեղին մամուլի ներկայացուցիչներն են գիտեք չի կարելի քաղաքական ամբիոնը այդպեսի ցածր մարդկանց էմոցիոնալ ինչ որ վիճակների անընդհատ տերորի ենթարկել որ դու սկսես արթանալ մի բանով որը ծիծաղելի է անգամ ծիծաղելի է անգամ դա ես ասում եմ Վահագ Ալեքսանյանը թող բերի ցույց տա չեկը որով ես գնել եմ դա հավանաբար քարտա եղել ինքը եթե տեղյակ է ինչ գինա որ երկրից եմ գնել որ համարի Հերմեսի պայուսակն է որտեվ այդպեսի գնի պայուսակները չի կարող այդպեսի այսպես ասած հենց բաներ լինեն դրանք արժեք ունեն 98,000 դոլարը լուրջ թիվա եւ եթե ինքը կասկածներ ունի 1954 թվականին Միջևանում ծնված այդ երիտասարդը նվիրում եմ իր մամային որ այդպեսի տղայա դա սիրակել ինքը իրավունք չունի ոչ միայն ինքը այդ խունտայի որևէ ներկայացուցիչ որոնք հանձնեցին Արցախը եւ հանձնում են Հայաստանը իրավունք չունեն որևէ մեկի կնոջը դուք տեսել եք Սեյրան Օհանյանը որևէ մեկի կնոջ ասեին մի բառ ասի դու երբևից այդպիսի բան տեսել եք Անդրանիկ Քոչարյանը երբ որ ինձ անդրադարձել է ես ասել եմ Սեյրան Մուշեղովիչ արժանիքներ չունի որ դուք իրան անդրադառնաք ես ամուսնուն էր Թափության Քոչանու բան ի՞նչ Թափության Քոչ ինչի համար էր անում իսկ ես իրական ի՞նչ ի՞նչ ըստեյության ի՞նչ ես իրան ասել եմ ինքը նմանում է որ հայտնի ֆրանսիացի գրողին եւ եթե պետք լինի ինքը համարցակվի մեկ անգամ եւս իմ անունը հան իրավի օգտագործի ես որպես կին գիտեմ ինչպես իմ պատիվը կպաշտպանեմ ինքը հրահրում է Սեյրան Օհանյանին բոլորն էլ դա հասկանում են դա հրահրում է ինքը հրահրում է որ նա գնա գործողությունների մարդու արժանապատվությունը իր կինն է իր ընտանիքն է իր զավակներն է եւ մենք ամբողջ տեսնում ենք չէ ինչ են անում իրանք ինչքան կարելի է եւ հասարակությունը ես ձեզ ասեմ Հասարակությունը ոչ մեկ էլ չի հավատում իրանց ասած։ Մենք շատ ենք մարդկանց հետ հանդիպում, խոսում։ Չկա այդպիսի բան, բոլորը անհանգիստ են վաղվա օրվա համար, բոլորը ուզում են հասկանան ինչ է լինելու Սյունիքում, Վարդենիսում, ինչ է սպասվում Երևանում, որովհետև ինչքան գիտեմ Ալիևը հավակնություններ ունի նաև Կոնդի թաղամասի եւ իրանական մսկիթի հանդեպ։ Գիտեք, ես լսում եմ ղեկավարը այդ խունտայի ղեկավարն ասում է, որ ես ինչ է ասում, ասում է, ես չեմ վիրավորում դավաճանը, ես արդեն սովորել եմ այնքան ասել եմ, ինքը վաղը կարող է հաճույք ստանալ դավաճանանուն լսելուց, հետո էլ ասի այնքան ասեցիք դավաճան, ես դավաճանեցի, ես չէի մեղավոր, նախորդներն ինձ այնքան ասեցին, ես մտա այդ դերի մեջ, հասկանում եք, ինչքան էլ համոզեք, որ Սեյրան Օհանյանը հանցագործը, ոչ Սեյրան Օհանյանը, ոչ նրա որևէ ընտանիքի որևէ անդամ չի մտնելու այդ դերի մեջ, Մենք ինչքան կարող ենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կպաշտպանվենք։ Բայց եթե նման դատարանները, սրանք ռեկետի, օրինական, այսպես ասած, ռեկետի հիմնարկություններ են դարձել, շատ պատա մեր երկրի ու բոլորիս համար։ Ես կոնկրետ իմ իրավունքների, իմ պայուսակների գների, եթե ես հրավիրում եմ, ասեք օր եւ ժամ, ընկերուհիներով, ժուրնալիստներով, ես խնդրում եմ ձեզ, եկեք ինձ հյուր։ Ամբողջ օրը անցկացնենք իրար հետ։ Եթե պետքա գնանք մանգանք այդ թաղամասով, հարցրեք ընդհանրապես մենք ընդեղ ապրել ենք,